Տեր, մենք միասին հիմա, միաբան աղոթում ենք մեր Արցախի ժողովրդի համար, մեր գաղթականների համար, որ թողել են իրանց տները, իրանց դարավոր տները թողել են, եկել են Հայաստան։ Խնդրում ենք օրհնես ամեն մեկին։ Տեր, մենք ստեղից իրանց չենք կարող գրկենք, բայց քո ձեռքերը չեն կարճացել, Տեր Հիսուս։ Մենք խնդրում ենք հիմա գրկես ամեն մեկին այնտեղ։ Քո ձեռքերով գրկես ու սխմես քո կրծքին ամեն մեկին, Տեր։ Մենք խնդրում ենք, Տեր Աստված, թող հեռանա իրանց կյանքերից այդ վիշտը, թող հեռանա դառնությունն ու ցավը։ Օգնի իրանց վերականգնվել շուտ, վերականգնվել քո անվան մեջ, Տեր։ Խնդրում ենք նաև հեռացնես իրանց վրայից Փախստանի կանի ոգու այդ իշխանությունը, որ իրանք Հայաստանում իրանց փախստական չզգան, իրանք իրանց լքված չզգան, այլ ամեն մեկը հասկանա, որ սա իր տունն է, ամեն մեկը հասկանա, որ ինքը իր երկրում փախստական չի։ Խնդրում եմ, հեռացրու իրանց ուղեղներից այդ բանը, թող ամեն մեկը գիտակցի, որ ինքը եկել է իր տուն, քանդի ամեն պատն է Տեր, իրանց ու իրանց դիմավորողների մեջ, թող ամեն մեկը դիմավորվի ուրախությունով, խաղաղությունով, Հիսուսի զորավոր անունով։ Օրհնում ենք բոլորին, բոլոր եկածներին, ու խնդրում ենք, որ օրհնես, զորացնես, բժշկես բոլոր վիրավորներին, բոլոր հիվանդներին, Տեր։ Եվ խնդրում ենք նաև այն մարդկանց համար, ովքեր միգուցե մնացել են սարերում ընտեղ, միգուցե փախել են կռվի տեղը, միգուցե պահկված են ինչ-որ տեղ, մենք խնդրում ենք, եթե կան այդպիսի զինվորներ, եթե կան այդպիսի մարդիկ, ճանապարհ բացես իրանց համար, ոնց որ կարմիր ծովով անհնարին ճանապարհով ճանապարհ բացեցիր քո Իսրայել ժողովրդին։ Այդ այն ճանապարհ բացես, որ ամեն մեկն էլ գահասնի անվնաս Հայաստան։ Հիսուսի զորավոր անունով օրհնում ենք մեր քույր եղբայրներին, տալիս ենք քո սուրբ կատարյալ ձեռքերի մեջ, Տեր։ Հիսուսի անունով։ Ամեն։